Եվրամիության կառույցներից մեկը դեղամիջոցների եվրոպական գործակալությունը այսօր պետք է ժողով գումարի եւ կարծիք հայտնի եվրամիության տարածքում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի կիրառման հարցում։ Եվրամիությունը ընտրել է ամերիկյան Pfizer եւ գերմանական BioNTech ընկերությունների համատեղ ջանքերով ստեղծված պատվաստանյութը, որը արդեն սկսում են կիրառել Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Մեծ Բրիտանիայում։ Եվրոպական օրենսդրության համաձայն դեղամիջոցների եվրոպական գործակալությունը ապակենտրոն հաստատություն է եւ իր տեսակետն է հայտնում, սակայն վերջնական պաշտոնական վճիռը կայացնում է Եվրամիության գործադիր մարմինը Եվրոպական Հանձնաժողովը։ Ենթադրվում է, որ թե գործակալությունը եւ թե Հանձնաժողովը հավանություն կտան Pfizer-ի եւ BioNTech-ի համատեղ արտադրանքին։ Գերմանիան արդեն հայտնել է, որ հենց որոշումը մտնի ուժի մեջ, երկրում անմիջապես կմեկնարկի պատվաստման զանգվածային արշավը։ Եվրոպական Հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն էլ ասել է, որ միության տարածքում պատվաստանյութը կսկսեն տրամադրել մինչև տարեվերջ։ Եվրոպական երկրներում մշակել են հատուկ կարգ, ըստ որի պատվաստանյութը կստանան նախ բուժ հիմնարկների աշխատողները, ապա առավել խոցելի համարվող խումբը, ծերանոցներում ապրողները, հետագայում դեղը կստանան խոցելի այլ խմբեր, մասնավորապես թոշակառուները ու տարեցները, հետո ոստիկանները, հրշեջները, արտակարգ ծառայությունների եւ կրթօջախների աշխատակիցները, իշխանության տարբեր աստիճանի պաշտոնյաներ, բանակը, երիտասարդներին եւ երեխաներին հերթը կհասնի ամենավերջում, քանի որ նրանք որպես կանոն շատ հեշտ են տանում վարակը։ Եվրամիության երկրները այս ընթացքում կլինեն մշտական կապի մեջ եւ տեղեկություններ կփոխանակեն պատվաստումների մասին։ Եվրոպայում այս շրջանում գրանցվել է կորոնավիրուսի տարածման կտրուկ աճ, միության տարածքում նորից խստացնում են կարանտինը, առողջապահական կառույցները բնակիչներին կոչ են անում առավել զգոն լինել, հատկապես տոների ընթացքում եւ հնարավորինս սահմանափակել շփումները։ Բացի այդ, բժիշկները զորուգ շեր հորդորում են հետևել վարակից պաշտպանվելու կանոններին, նշելով դրանցից գլխավոր երեքը՝ պահպանել սոցիալական հեռավորությունը, կրել դիմակները և ախտահանել ձեռքերը։